Բարի երեկո սիրելի հեռուստատիտողներ, եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, բոլորդ գիտեք, որ մայիս ամիսը մեր հայության համար դա հաղթանակների ամիսը, և 22 տարի այսօրը ուրեմն ունեցանք մեր պատմության մեջ մի հետաքրքիր էջ, լուսավոր պայծառ էջ, դա Շուշիի ազդագրումն էր։ Մեր հիասքանչ ազդամարտիկների շնորհիվ ուրեմն ազատագրվեց Արցախը։ Սակայն էստաֆետն անցավ մեր դիվանագետներին կամ քաղաքական գործիչներին, որոնք պետք է ամրագրեին այդ անկախությունը, և ցավում եմ, որ անցել 22 տարի դեռևս Արցախի հիմնախնդիրը դեռևս լուծված չի կարելի համարել, դեռևս աշխարհը չի ուզում ճանաչել ուրեմն Արցախի ժողովրդի ինքնորոշումը, և ցավում եմ, որ Հայաստանը ինքը դեռ փորձ չի արել ինչ-ինչ պատճառներով ուրեմն ճանաչելու Արցախի անկախությունը։ Սակայն Սփյուռքում հայությունը, հանձինս հայ դատի հանձնախումբը, հանձնախմբերը ամեն ջանք ուրեմն թափում են, որպեսզի ճանաչել տան տվյալ իշխանությունների կողմից Արցախի անկախությունը, և անմասն չէ նաև Միացյալ Նահանգների հայ դատի հանձնախումբը։ Այսօր ունեմ հետաքրքիր հյուրեր, բավականին լուրջ հյուրեր, և պետք է ձեզ ներկայացնենք այսօրվա մեր Միացյալ Նահանգներում արձանագրված հաղթանակը։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատողներ, Միացյալ Նահանգներում հայությունը երկար ժամանակ էր սպասում այսօրվան։ Այսօր ուրեմն Կալիֆորնիայի խորհրդարանը ճանաչեց Արցախի անկախությունը, իշնորհիվ նաև հայ դատի հանձնախմբի ուրեմն քրտնաջան աշխատանքների։ Այս կապակցությամբ այսօրվա առաքելության հյուրերն են Միացյալ Նահանգների հայ դատի շրջանային հայ դատի հանձնախմբի ատենապետուհի Նորա Հովսեփյանը, և հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Ավետիք Իզմիլյանը։ Բարև ձեզ։ Խորին շնորհակալություն ձեզ հայցում այսօրվա հրավերք ընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում, և շնորհավորում եմ մեր հաղթանակը։ Բոլորիս շնորհավոր։ Մենք այս շնորհակալ ենք, որ այս հարիտը գնձայվի, և շնորհավորումը համայն հայ հայրության է, որովհետև այսօր իսկապես հաղթանակի օր է։ Հարգելիներս, Կալիֆորնիայի ուրեմն խորհրդարան ընդունեց, և այնպես չէր, որ մի քանի տասնյակ ուրեմն պատգամավորներ հանկարծ որոշեցին, որ ընդունեն Արցախի անկախությունը, և բոլորս հիշում ենք, որ հանձինս դուք տիկին Նորա ձեր այցելությունը Միացյալ Նահանգների պաշտոնյաների հետ դեպի Արցախ, և ճանցած մեկ տարի հանկարծ մի ուրախություն պատճառեցիք բոլորիս։ Խնդրեմ մեր լսարանին լուսաբանենք, եթե կարելի է, այս պրոցեսը, գործընթացը։ Անշուշտ, ուրեմն անցյալ սեպտեմբերին 2013-ին, ինչպես գիտեք, պատվիրակությունը դարինք Կալիֆորնիայի խորհրդարանի ներկայացուցիչներ, դարինք Հայաստան և նաև Արցախ, և հոն ծանոթացան Արցախի ժողովրդին, պատմության, հողերուն, և շատ սկացված եդեգան։ Նաև ուրեմն շարժումը սկսավ խորհրդարանեն ներս, որ Փանացևմը ներկայացվի, assembly member Mike Gatton, ինքը որ հեդերնիս չէր ճամփորդության ադեն, բայց եւ այնպես ինքը հայահոց շրջանը ներկայացնե, եւ գիտեր, որ մեզի համար կարեւոր հարց է, ուրեմն ինքը ներկայացուցած Փանացևը հունվարին, եւ երբ որ ներկայացուց Փանացևը, որ Կալիֆորնիան ճանչնա Արցախի անկախությունը, արդեն բոլորս մեկ կորձի անցանք, որպեսի քվեները կարենանք վստահ հավաքել և այսօր աթհաճողություն ունենալ։ Ուրեմն շատ ուրախ ենք աթհաճողության համար, իրեն շնորհակալ ենք, ինչպես նաև մյուս իր գործագիտներուն, օրինակի համար խորհրդարանեն ներս ունինք Խաչո Աչաջյանը և Ադրին Նազարյանը խորհրդարանի անդամ, որ առանց իրենց ներկայության հավանաբար չէր հաջողեր, նաև խոսնակը սպիկեր Ջան Պերեզը, որ այսօր իր վերջին օրն է այդ պաշտոնի վրա, երկու շաբթի արդեն կփոխանցվի նոր սպիքերի, նոր խոսնակի, նաև ինքը գրնակ կեցավ ասպանացևին, և առանց աս բոլոր աշխատանքներուն արդեն աս հաջողությունը չէինք ունենար։ Մենք ալ կորձի լծվեցանք հայթադի անսանխումբ իր ամեն ուժերով,
եւ մարտուժով եւ գրցան քաչողցնել, շատ ուրախ ենք ադորամը։ Շատ բարի։ Պարոն Զմիրյան, ինչքանով է ուրեմն կարևոր այսօրվա հաղթանակը ընդհանրապես Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ կամ ընդհանրապես մեր ժողովրդի հայության համար։ Ես պետք է ասեմ, որ մագանոր է, որովհետեւ նայեցեք, թեպետև ճիշտ է, որ Հյուսային Ամերիկայի մեջ նախապես 4 հատ ուրիշ նահանգներ Արցախի անկախությունը ճանաչած են։ Պետք է նկատի առնենք, որ Կալիֆոռնիան ամենամեծ բնակչություն ունեցող նահանգն է Ամերիկայի մեջ, Ամերիկայի մեջ թիվ 1 տնտեսությունն է և աշխարհի 8-րդ տնտեսությունն է։ Հետևաբար Կալիֆոռնիո հեղինակությունը համայն աշխարհի վրա պետք է չանդեսել, և նույնիսկ Կալիֆոռնիո ասեսությունը Ամերիկայի միասյալ նահանգներու քաղաքականության վրա նշմարելի է։ Հետևաբար շատ կարևոր է, շատ կարևոր է և հանգրվամը ևս է թեպի միջազգային ճանաչման, այսինքն Արցախի անկախության միջազգային ճանաչման։ Եվ ես էլ նաև ուզեմ շնորհակալություն հայտնել խորհրդարանի անդամներուն, որ այս քաչ որոշումը արի և քաչ գսեն, որովհետև բոլորս լավ գիտենք ինչ հզոր զորավոր ճնշումներ ու դագ էին Ադրբեջանի կողմը, սակայն մեր համայնքը, որ նաև պետք է շնորհավորենք, մեր համայնքի այդ բոլոր անդամները, որոնք ընդառաջեցին հայտարարյան ստախուպի գոչին, և հազարներով, հազարներով նամակներով և հերացանյային գաբերով նաև իրենք իրենց կարգին, իրենց ճնշումը պանեցուցին մեր Կալիֆոռնիո խորհրդարանի անդամներու վրա, այդ բոլորը միասին ես կնկատեմ հավաքական հաղթանակը։ Եվ քանի որ հայտարարի մասին խոսեցաք, հանցախումբի մասին, ես քիչ հետո ուզեմ անդրադառնալ, որովհետև առանց իրենց համեստությունը վիրավորելու, ես կարծեմ, որ այդ աշխատանքը, որ իրենք կդանին, հսկայական աշխատանքը, այդ անսահման նվիրումը կդանին նվազագույն միջոցը։ Եվ ինչու՞ գսեմ ասի, որովհետև մեր պայքարը կդարվի երկու հզոր պետություններու, հզոր տնտեսապես առնվազն, որոնց բյուջեն անհամեմատելի է հայտարարի անսնախումբերու բյուջեի հետ։ Հետևաբար շատ ավելի գնահատելի է այդ աշխատանքը։ Պարոն Զիմիրյան, ճիշտ նշեցիք, որ իրոք քաչ որոշում էր, քաչ ոչ միայն համատական կարգով Թուրքիայի և Ադրբեջանի ֆինանսական ռեսուրսների, քաջությունն էր, որ նաև այն առումով, որ հենց Միացյալ Նահանգների քաղաքական դիրքը կամ քաղաքական կեցվածքը չէր արտացոլում Կալիֆոռնիայի խորհրդարանի այսօրվա այդ քաջությանը։ Անցնենք կարճ դադարի, որպես հետո կշարունակենք այս կետից։ Հարգելիներս, կարճ դադար եթերում։ Շարունակում եմ զրուցս հայերապողական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի ուրեմն կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Ավետիկ Իսմիլյանի և Արևմտյան շրջանային Հայդատի հանձնախմբի ատենապետուհի Նորա Հովսեփյանի հետ։ Հարգելիներս, գիտեմ, որ ուշի-ուշով հետևում էր նաև այսօրվա այս որոշմանը թե ադրբեջանցիները, թե Թուրքիայի թուրքական լոբինգը, և ճիշտ նշեցիք, որ բավականին ահռելի հսկայական ուրեմն տարբերություն կա ֆինանսական, արդյոք ինչպես նրանք այս վերջին օրերին դրսևորեցին, և արդյոք սա հաղթանակը չէր այն առումով, որ հայությունը անկախ ամեն ինչից ուներ լուրջ քաղաքական կապիտալ, որի հետ հաշվի նստեցին Միացյալ Նահանգների հատկապես այդ պաշտոնյաները։ Այո, երբ որ ասպանացևը ներկայացվեցավ, արդեն ազերիները և թուրքերը գործի անցան, ուրեմն ունին իրենք վճարովի լոբիիստներ, գլխավորապար հրիա, որոնք կփորձեն գաբել Իսրայելի շահերը Ադրբեջանի շահերուն հետ, և այդ մեկնագետեն կփորձեն համոզել խորհրդարանականներուն, որ թեմ կվերարգեն ասպանացևին։ Այդ վճարովի լոբիիստներ են զատ նաև վերջին երկու շաբաթը մոտավորապես մինչև 50 հավանաբար թիվով
ազերիներ եւ թուրքեր եւ հրեաներ եկած էին խորհրդարան եւ մեկ-մեկ գրասենյակները խորհրդարանականներու այցելած են եւ սուտ-սուտ բաներ, նկարներ եւ այլն բաներ ցուցած են, փորձելով որ համոզեն, որ թեմ կվերարգեն։ Երկու շաբթի ուրեմն ենթահանձնախումբը նկատի ունեցավ ասպանացեվը Rules Committee, որ գսեն, ուրեմն ներգայացանք մենք, ես հայթադի հանձնախումբի կողմ խոսեցա, Սևակ Խաչատուրյանը հնչակյաններուն կողմ խոսեցավ, եւ նաեւ Ալինա Նալբանդյան անունով Շահումյանեն փախած հայու հիմը ներգայացավ եւ ինքը իր ընտանեկան պատմությունը պատմեց իրենց։ Ուրեմն բոլորս ալ մենք մեր գետերը ներգայացուցինք խորհրդարանականներու եւ դասը հոգինոց ենթահանձնախումբ Պեանիգա 9 հոգին մեր հետը քվեարգեցին մեկը թեմ։ Մեր բաժնեն վերջ ազերիները առիթ ունեցան խոսելու եւ ինչ-ինչ սուդերով, այսինքն մեկ հատ հանեցին ազերի հրիամը, որ ելավ եւ Ադրբեջանի լեզվով, թարգմանիչի միջոցով վկայություն տվավ, ասելով թե հրեաները որքան հանգիստ կյանք ունեցած են Թարերեի վեր Ադրբեջանի մեջ, եւ հայերն ամնույնպես, եւ ինքը, որ հոն ապրած է ամբողջ կյանքը, մեկ հատ հայ չի գիտեր, որ Ադրբեջանի մեջ թշկոհ է, կամ գուզե փախիլ, կամ գուզե ցկել երկիրը եւ այլն, ասպիսի բաներ, այսինքն քիչ խնդալիք բաներ էին։ Անտին Ալինան վկայություն գտա թե ռմբակոծումի դակ, ինչպես ինքը եւ ամբողջ Շահումյան քյուղը բարբվեցավ ինքնալ մեջը լալով։ Ուրեմն ասպիսի բաներ եղան, բայց քվեարկությունը հոն արդեն հստակ էր 9-ով 1, այդ մեկնալ, որ մեր թեմը քվեարկեց, Արցախի թեմ չէր ուղղակիորեն, պարզապես իր գարձիկով պետք չէ նահանգը ասպարակային Կալիֆոռնիան փորձե ամբողջ Ամերիկայի արդակին քաղաքականությունը որոշել։ Բայց այսօր նորեն ինքը թեմ քվեարկեց, այսօր որ ամբողջ խորհրդարանի արչև քվեարկության դրվեցավ, 70 այո, 1 թեմ, եւ այդ նույն անձներ, որ թեմ քվեարկեց, ուրեմն քրեթե միացայնությամբ անցավ այսօր, եւ շատ հպարտ ենք այդ օր համար։ Պարոն Զմիրյան, վերադառնամ ձեր այն ուրեմն Քաջարի արտահայտությանը, որ իրոք Քաջալի կեսված դրսևորեց, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության մեջ Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը ուրեմն գրառում է կատարել Թվիթերյան իր էջում, մասնավորապես Արցախին հարակից օկուպացված տարածքները պետք է վերադարձվեն կամ հանձնվեն Ադրբեջանի վերահսկողությանը, եւ եթե ուշադրություն դարձնենք նաեւ ԵԱԿ-ը միաց ԱՄՆ համանախագահ Ջեյմս Ուլիկի ուրեմն չորեքշաբթի օրը ելույթ իր ելույթին, որը ունեցավ Քարնեգի հիմնադրամում ներկայացրեց, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ ամերիկյան կառավարության պաշտոնական դիրքորոշումը նաեւ որ պետք է գրավյալ տարածքները հետ վերադարձնեն եւ այլը, եւ 6 կետից բաղկացած ուրեմն տվյալներ ներկայացրեց, որոնք որ անուղղակիորեն ներկայացնում են մադրիդյան սկզբունքները, որոնք որ հայությունը դեմ էր, այսինքն Կալիֆոռնիայի խորհրդարանը կարելի ասել, որ դեմ գնաց իր իսկ երկրի պետական արտաքին քաղաքականությանը։ Նահանգները անկախություն ունին, իրենք կրնան իրենց դիրքորոշումը, բետան կարդուղարութեն է, կամ գործատի դշկանութեն է դարբեր որոշումներ որդե կրել։ Նույն ձևով գործատի դշկանությունը և օրենսդրի դշկանությունը մեկ մյուսին անգախ է, այսինքն ես գրնալ լալ, որ և է, որ որոշումը գահակասե այդ արդայդություններուն, բայց այդի բացարձակ իրավունքն է իրականչուր նահանգի։ Ինչ եք պատկերացնում հաջորդ քայլ այս հաղթանակի, հաջորդ հանգրվանը որը պետք է լինի։ Օրենքով ասնույն փանացևը հիմա որ assembly-ի մեջ, խորհրդարանի մեջ անցավ, պիտի անցնի սենատի, այսինքն ձերագուտական մարմնի պիտի անցնի Կալիֆոռնիա,
որ հոնալ նույն process-ն մի դանցնինք, նորեն մի երթանք վկայություն տանք, վերարկությամբ իր տրվի եւ այլն, եւ մեմը որ հոնանցնի հաջողությամբ, ասված դա, այդ ժամանակ արդեն Կալիֆոռնիան ամփոփությամբ, այսինքն Կալիֆոռնիա գարավարությունը ամփոփությամբ Արցախին նեցուկ կանգնած պիտի ելա։ Նաև միևնույն ադեն հայտադի հանցնախումբը ամփոփ Ամերիկայի, ոչ միայն արևմտյան Ամերիկայի շրջանը, ամփոփ Ամերիկայի նահանգներում մեջ աշխատանք կտանի, որ նույնանման բանացեր անցնենք։ Մինչև հիմա 4 հատ անցած են ասկի առաջ, Rhode Island, Maine, Massachusetts եւ Louisiana, Polornal Arevelian շրջանին գបត្តិկանին։ Մենք փորձենք նաև արևմտյան շրջանի մեջ ավելի line ցեվով ասոնք հաջողցնել, բայց ինչպես ավելիկը սավ Կալիֆոռնիան թիվ 1 նահանգն է, թե թիվով, թե հարստությամբ, թե ուժով, ամեն ցեվով, ուրեմն Կալիֆոռնիա որոշումը ասողությամբ շատ հատկանշական է։ Եվ հարցը գերտակիչ մավելի անտին, այսինքն Ամերիկայի միացյալ նահանգներու սահմաններեն անտին, որովհետև հայտարարի անսնախումբեր աշխարհով 1 աշխարհան կդանին գոր զանազան բդություններու մոտ, լա խորհրդարաններու մոտ, լա կորզատիր իշխանություններու մոտ, որբեսի հարապարի անկախություն ուժանցվի։ Եվ հոս այդ հարցը գա, որ քիչ առաջ հարցուցիք եւ ես մասամբ պատասխանեցի, բայց պետք է ասել, որ ինչ որ հատկանշական է եւ թրագան երևույթ է, որ Կալիֆոռնիա խորհրդարանը կերատասեց ժողովրդի ինքնորոշման իրավունքի սկզբունքը, եւ այդ մեկը մեզի համար շատ կարեւոր է։ Այդ մեկը գնշանագե, որ իրենք ընդունազեն եւ իրենք կպաշտպանեն Արցախի, այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքը, ժողովրդի ազատությունը եւ անկախություն եւ ազատություն ունենալու որոշումը։ Այդ մեկը մեծ իմաստունի, մեծ նշանակություն ունի, եւ այդ է այդ սկզբունքը, որում վրա մենք Ղարաբաղի անկախությունը պաշտպանենք։ Եվ գգարձեմ այդ կետը շարունակելով, մեկ բան, որ գրցանք ներկայացնել աս ներկայացուցիչներուն, որ գգարձեմ համոզիչ կետ մներ, այն է, որ Արցախը հակառակ որ ազերիները կփորձեն ներկայացնել որպես քրաված հող, թե Արցախը ինքը եւ թե շուրջը որպես քրաված հող, իսկ իրականությունը այն չէ, որովհետեւ Արցախը որպես պետություն երբեք Ադրբեջան անգախ Ադրբեջանի մաս չէ գազմած, երբեք։ Անանք որ քանի որ այդպես է եւ սովետական ժառանգ մնացեվով ստալինյան սահմաններ են որ հոսացած են ասարծը, Ամերիկայի մեջ անշուշտ հագա սովետ, հագա ստալին աս գեցված կգա արդեն, եւ գգարձեմ որ ադիգա բավական համոզիչ էր իրենց համար։ Շատ բարի, ասենք կարճատարի որս հետո կշարունակենք հարգելներս դեռևս, ուրեմն Ադրբեջանի վերահսկողության տակ է գտնվում հայոց պատմական գարտմանը, դաշտային Արցախը, դրա մասին չի խոսում ոչ մի դիվանագիտական, ուրեմն փաստաթղթերի մեջ կամ այսօրվա թե ազերիները թե թուրքերը մեջտեղ չեն անում իրական ճշմարտությունը, ասենք կարճատարի որս հետո կշարունակենք դեռ, ձեզ սպասում է դարձիր զրուց։ Հարգելի շարունակում եմ զրուցս, ուրեմն Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի Հայդատի հանձնախմբի ատենապետուհի Նորա Հովսեփյանի եւ Հայաբուական Դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Ավետիկ Զմիրյանի հետ։ Պարոն Զմիրյան, ԵԱԿ ԱՄՆ համանախագահ Ջեյմս Ուոլքին արտահայտեց իր 6 սկզբունքները, որը ներկայացրեց դա Միացյալ Նահանգների քաղաքապաշտոնական, ուրեմն քաղաքականությունն է։ Փորձենք ընթերնել դա եւ տեսնել, թե ինչ է թաքնված, արդյոք սրանք մադրիդյան սկզբունքներից վերցված կետեր են, թե ինչ որ մի փոփոխություններ կա, կամ հետարքիրը ադրբեջանցիները
արդյոք նույն սկզբունքով են հանդես գալիս մնացած կոնգրեսմեններին կամ այլ քաղաքական գործիչներին։ Օրինակ նա իր առաջին կետում նշում է, որ հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի բարդ պատմությունը, կողմերը պետք է համաձայնության գան, որ վերջնական իրավական կարգավիճակի որոշումը պետք է իրականացվի փոխադարձաբար համաձայնեցված եւ իրավական ուժ ունեցող կամ արտահայտման միջոցով, ուրեմն ապագայում։ Սա ընտրովի տարբերակ չէ, միջանկյալ կարգավիճակը կլինի ժամանակավոր։ Երկու-երեք անցնենք, հա՞։ Նախքին Լեռնային Ղարաբաղի ինքնավար հանրապետությունը հանրապետության սահմաններում գտնվող տարածքները, որը չի վերահսկվում Բաքվի կողմից, պետք է ստանա միջանկյալ կարգավիճակ, որի համար առնվազն պետք է ապահովված լինի անվտանգության երաշխիքներ եւ ինքնակառավարում։ Լեռնային Ղարաբաղը շրջապատող գրավյալ տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանի վերահսկողությանը։ Ադրբեջանի ինքնիշխանության նկատմամբ հարգանքի բացակայության պայմաններում կարգավորում չի կարող լինել եւ Ադրբեջանի ինքնիշխանության ճանաչումն այդ տարածքների նկատմամբ պետք է վերականգնվի։ Չորրորդը պետք է լինի միջանցք, որը կապի Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ։ Այն պետք է բավարար լայնություն ունենա, որպեսզի անվտանգ անցում ապահովվի, բայց այն չի կարող ընդգրկել Լաչինի ողջ շրջանը։ Հինգերորդը, տևական կարգավորման ներքո պետք է ճանաչվի ներքին տեղահանվածների ու փախստականների իրենց նախկին բնակավայր վերադառնալու իրավունքը։ Եվ վեցերորդը, կարգավորմամբ պետք է ապահովեն անվտանգության միջազգային իրաշխիքներ, ինչը կներառի խաղաղապահ գործողություն։ Չկա այնպիսի սցենար, որտեղ խաղաղությունն ապահովի առանց լավ մշակված ու բոլոր կողմերի վստահությունը վայելող խաղաղապահ գործողության։ Եթե ուշադրություն ենք դարձնում այս պահանջներին, գեղեցիկ շարադրվածներ են, բայց իրականությունը երբեք չեն կարող դառնալ։ Արդյոք Ադրբեջանի պաշտոնյաները կարողացել են համոզել Միացյալ Նահանգների համապատասխան մարմիններին, որ այսպես է տեսակը։ Այսինքն գալիս է, որ այդ ընդհանուր հնարավորությունները, ինչպես որ սիկ բարերով, այո, մասամբ, այսինքն կան մեկ երկու գեդեր, որոնք ընդհանրական ձևով բոլոր կողմերը ընդունելի են, սակայն այն հասարությունն է, որ այնքան էլ ոչ միակ գեղեցիկ չեն, այլ անընդունելի են մեզի համար։ Մենք երբեք, ինչպես որ նորանկի չարաչեսա, գրաված խորհրդի մասին չենք ընդունի այդ ձևով արդարադրվի, որովհետև մեզի համար ազատագրված հողեր են։ Հետևաբար հոն արդեն իսկ հակասական արդարադրություններ կան, ինչ որ օրինակ Լաչինի կորիդորի մասին խոսվի, թե ինչու, այսինքն Արցախը Հայաստանի հետ կապելու այդ գարելիությունը գծուսապերվի այդ արդարադրությունների մեջ, եւ մյուս կողմեն բոլոր խողերը վերադարձնելու ոչ միակ հակասական են, այլ դեմը կորզնական չեն, այսինքն իրակորզելի գեդերը, եթե ամբողջ չառնենք մեկեն մինչև վեց, հակասական են եւ իրակորզելի չեն։ Եւ մենք ընդհանրապես գիտենք, որ մեր ազատագրված խորերու վերադարձին բացասական դեմ ենք։ Ես գիտեմ եւ չեմ կասկածում Ամերիկայի դիվանագետների խելացիությանը, եւ արդեն 22 տարվա մեջ բազմից անգամ նրանք եղել են Արցախում, Ադրբեջանում, Բաքվում, Հայաստանում, եւ քաշ պատկերացում են եւ տարածքները, եւ պատմությունը, եւ գիտեմ, որ մինչ օրս այնտեղ ամեն օր երիտասարդ է զոհվում։ Եվ 22 տարի այս Մինսկի խումբ կոչեցյալը, այսպես ասած, չեք կարծում, որ զուտ ցանկանում են, որպես այս կարգավիճակը պահպանեն ուղղակի իրենց ազդեցությունը ունենալու համար ապագայում, թե Հայաստանի վրա, թե Ադրբեջանի վրա։ Այո, այսինքն իրենք ալ գիտեն, որ ընդունելի բաներ չեն ասոնք։ Օրինակի համար մեկ կետը որ գա, որ շատ ասանք բղդոր ցկված է փախտած մյուս կետերուն, այն է, թե ատերի ժողովուրդը պիտի որոշե իր բանը ինչ պիտի լա, ատերի ժողովուրդը նախ ով է, այսինքն եթե միայն արցախցի հայերը պիտի քվեարգեն, անշուշտ է ադիգա մեր ուզածն է, եւ գիտենք ինչ պիտի լա արդյունքը, բայց ազերբայջանի գոմե
պան մգար, առաջարկ մգար, որ ամբողջ ազերի ժողովուրդը, Ադրբեջանի ժողովուրդը պիտի քվեարկե, թե Նագորնո-Ղարաբաղի կամ Արցախի հողը պիտի անկախանա, թե չէ, գիտենք ադոր արդյունքը ինչ պիտի լա, դա անկարելի բան է, որ մենք ընդունենք, այսինքն հայությունը ընդունի։ Անալս եմ, որ անշուշտ մենք հոս ամերիկայի մեջ նստած չենք կրնար քաղաքականությունը որոշել Արցախի, բայց որպես սպյուրք եւ որպես շատ մտահոգ հայեր Արցախի վիճակով մեկ ցայնով կխոսենք, կխորիմ, կհուսամ, որ հայությունը մեկ ցայնով կխոսի աս նյութին շուրջ եւ չընդունի ասպիսի անարդար լուծումներ։ Եթե չընդունենք եւ ազերիները մյուս ձևը չընդունին, որ պիտի չընդունին, այդ ձևով պիտի ասանգալ մնա երկարադեն երևի։ Ցավում եմ, որ այդպես է։ Բայց մեկ բան նաև կուզեմ ավելցնել, որ եւ ճիշտ է նորային ասած, որ հայերս միագամ պետք է լինենք այս հարցով, որովհետեւ նայեցեք Արցախը մեզ համար նախապատվությունը այն իմաստով, որ Միացյալ Հայաստանի դեսլագանի առաջին իրականացման առաջին հանգրվանը Արցախն է։ Հետևաբար մենք չենք կարողանար Արցախի նկատմամբ ոչ մեկ ցեղավորություն ընդունել։ Արցախի նկատմամբ մենք միմիայն պետք է որ հետապնդենք պետականության ամրագայումը, Արցախի խնզորությունը եւ պիտի պաշտպանենք Արցախի անկախության ճանաչումը միջազգային կետնի վրա, որովհետեւ մեզ համար Արցախը Արցախով չի վերջանար, այլ առաջին հանգրվանը, ինչպես ասի Միացյալ Հայաստանի գերտման։ Ընդունում եք։ Աստենք կարճ դաթարի շարունակենք Սարգելյանս։ Շարունակում ենք եթերը։ Պարոն Զմիրյան, համամիտ եմ ձեր հետ, որ ողջ հայությունը միասնական է եւ բոլորն էլ ուզում են, բոլորն էլ երազում են Արցախի ազատագրումը, բոլորն էլ այսօր ուզում են Արցախի անկախությունը։ Սակայն անհասկանալի է մինչ օրս հանձինս ինձ, թե մինչ օրս ինչու Հայաստան իշխանությունները չճանաչեցին Արցախի անկախությունը։ Իբրև փորձառու քաղաքական մարդ, ինչն էր պատճառը, որ այդքան ազդեցիկ դարձավ մեր իշխանությունների համար, որոնք մինչ օրս չճանաչեցին Արցախի անկախությունը, հակառակ գնացին Արցախի ժողովրդի կամքին։ Ադոր պատասխանը պետք է որ Հայաստանի իշխանություններուն հարցնեք, որովհետև մենք միշտ պայքարած ենք այդ գեսվածքի դեմ եւ միշտ պահանջած ենք, որ Հայաստանը Արցախը ճանաչնա, Արցախի անկախությունը ճանաչնա։ Հետևաբար ես պատասխանը չունեմ, չեմ գիտեր ինչ են տխտաբաժանները։ Եթե իշխանություններու հարցնեք, հավանաբար իրենց ձեզ իր պատասխանը կտան։ Նախկինում ունեցանք խոսակցություններ, որ սփյուրքը չպետք է մասնակցի Հայաստանի ներքին կյանքին։ Անցավ 1-2 տարի, այսօր տեսնում ենք, որ Ռուսաստանն է փորձում խառնվել Հայաստանի ներքին կյանքին։ Դրա վառ օրինակը 3 մյուսօր, ուրեմն Հայաստանում Ռուսաստանի դեսպանի արտահայտությունն էր, որ Հայաստանում կան հասարակական կազմակերպություններ, որոնք որ խոչընդոտում են հայ-ռուսական բարեկամությունը։ Եթե անցնենք տողատակերը կարդալու համար, թե ինչ էր ուզում ասել դա ինիկատի ունի ազգային հասարակական կառույցներին, ինչպես եք վերաբերվում առաջին հերթին Ռուսաստանի բարձրագույն պաշտոնյայի այս արտահայտությունը եւ արդյոք սա վտանգ չենք տեսնում մեր ապագայի համար, մեր երկրի ինքնիշխանության եւ ընդհանրապես մեր ժողովրդի բարգավաճման համար։ Նախ պետք է ասել, եթե այդ հայտարարությունը կամ արտահայտությունը անձնական արտահայտություն է դեսպանի կողմէ կամ ռուսյո արտաքին քաղաքականության արտահայտություն է։ Եթե առաջինն է իր անձնական արտահայտությունը, նա որքան որ այն կհանգամանք ունի իբրև ներգայացուցիչ իր երկրին, բայց եթե երկրորդն է, ոչ Ռուսաստանը, ոչ մեկ երկիր իրավունք ունի Հայաստանի ներքին հարցերով զբաղելու, ադի Հայաստանի ներքին հարցը եւ իրենք իրավունք ունեն նման արդարելություն ունենալու։
հարգելիներս ցավում եմ, որ մինչ օրս ուրեմն Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանավոր կամ պետականորեն ոչ մի արձագանք չստացավ Ռուսաստանի դեսպանը այս արտահայտությունների համար։ Գիտենք, որ առաջիկայում մեր համայնքում պետք է տեղի ունենան բազմաթիվ միջոցառումներ, հատկապես Շուշի ազդագրման, Արցախի անկախության եւ այլն։ Մեր հանրությանը հուսաբանենք, թե ինչ պետք է տեղի ունենա։ Այո, վաղը կհուսանք, որ ժողովուրդ կներկայանա երեկոյան ժամը 5:30-ին, 7:30, ուրեմն Los Angeles City Hall, այսինքն Los Angeles-ի քաղաքապետարանը, երրորդ հարկ, հոն հայտադի հանցանխում բարեմտյան Ամերիկայի, արավել Paul Krikoryan-ը, որ Los Angeles-ի councilman է, արավել Հայաստանի Los Angeles-ի հյուպատոսարանը, և արավել Արցախի Կրասենյակը, Washington-ի Ռոբերտ Ավետիսյանը, որ ներկայացուցիչն է, մի ներկայալա, բոլորս միասին, ուրեմն ծերնարք մը կազմակերպած ենք City Hall-ի մեջ, և անալ ինչու City Hall-ի մեջ, որովհետև Los Angeles քաղաքը Շուշի քաղաքին հետ friendship city են, այսինքն բարեկամ քաղաք են, և սեպտեմբերին, որ կացինք ըստ պատվիրակությունը, որ դարինք, արդեն հոն հաստատվեց ավադիգա և մեծ ծերնար եղավ հոն, ուրեմն բիդի 22-րդ դարեթարցը դոմվի Շուշի ազատագրման, արավել այսօրվա հաղթանակը անշուշտ, որ Կալիֆորնիան ջանցավ Արցախի անկախությունը, կհուսանք, որ ժողովուրդը կներկայանա և կմասնակցի աս ուրախ առիթին մեր հետ։ Բան Տիգին Հովսեփյան, առաջիկայում պետք է տեղի ունենա թելեթոնը Հայդատի։ Այո։ Եվ բոլորս գիտենք, որ Հայդատի հանձնախումբը այսօր իրոք ճակատի վրա է գտնվում 2000 պետությունների բյուջեի դիմաց։ Այո։ Ինչ գործոր եք մեր ժողովրդին։ Մենք ինչքան է կարևորը իրոք այս այս չեմ գրնար բացադրել ինչքան կարևոր է։ Մենք հսկայական ծախսերուտակ կմտնանք աս աշխատանք տանելու համար։ Կրեթե բոլորս սիրահոժար ձևով մենք մեր ժամանակը կդրամատրենք, կնվիրենք, ամենքս ալ ուրիշ գործեր ունենք, ես օրինակի համար իրավապան եմ, բայց նվիրված եմ աս գործին և գնեմ, ինչպես իմ նաև ընկերներս հանցնախումբի մեջ, բայց հսկայական ծախսեր կան, օրինակի համար այս շաբաթ միայն 2 անգամ Սակրամենտո ստիպվեցա երթալ կալ, 2 շաբթի վկայելու համար և այսօր ներկայալալու համար, և աս բոլորը ծախս են, ամբողջ տարվան ընթացքին հսկայական բյուջե ունենք, հսկայական ծախսեր ունենք, և ծերնարկներ գնենք, օրինակ դարեգան ծերնարկ, որպեսի հասույթ բեր է, բայց թելեթոնը գլխավորապար 2 տարին անգամը կամ 3 տարին անգամը դեղի կունենա, և մեր ամենամեծ աղբյուրն է նյութական օժանդակության, և գոչ կուղենք բոլոր ժողովրդին, որ մասնակցին թելեթոնի հունիս 1-ին, ժամը 3-ին, մինչև երեկոյան ժամը 9-6 ժամվա թելեթոն է, գուհուսանք, որ նույնիսկ նախքան հունիս 1, մարդիկ կարենան երթալ մեր գայքեչը և anca.org, և հոն նվիրատությունն էլ, պայման չէ, որ սպասեն մինչև հունիս 1, բայց անպայման հունիս 1-ին գուհուսանք, որ ամեն մարդի դե թելեթոնը և նաև իր մասնակցությունը բեր է։ Ասկային դուրքի պես պամմն է, այսինքն աս աշխատանքը մեր անձնական շահերուն համար չենք ներ անշուշտ, ամբողջ հայության շահերուն համար է, հայթադը առաջ տանելու համար է, և առանց աս աշխատանքին հայթադը առաջ պիրի չեր տա, անանք որ պետք ունենք օգնության։ Պարոն Զիմիրյան, ընդամենը ունենք 1 րոպե, ունեք փայլուն հնարավորություն ձեր խոսքը հղելու, դաշնակության խոսքը հղելու ձեր լսարանին, ձեր ժողովրդին, ձեր համայնքին։ Ես գոչ կուղեմ յուրաքանչյուր հայ մարդու, լա Ամերիկայի տարածքի մեջ, լա աշխարհի ոչ մեկ կողմ, ուր բարակայապար գտնվի ներառյալ Հայաստան, որ բոլորս միագամ մեր ասկի հանդեպ մեր հանձնարարությունը գադարենք, և երբեք չհրաժարենք մեր ժողովրդի անժամանցերի իրավունքները պաշտպանելու մեր ուրեմն բարդականության են, և գուզեմ նաև գոչ ուղղել ժողովրդին, ամերիկահայության,
որ նկատի առնելով ինչ որ քիչ առաջ ասած են, որ ինչ նվիրումով եւ առանց դեղադուհության հայտադի ոչ մի առանձնահատկում, այլ հարյուրավոր գամավորները, որ հայտադի համար աշխատին բոլորս միասին, մենք բանակը կգազմենք, հսկայական բանակը, որ թեպետե պատերազմի դաշտի բանակի չի նմանիր, այսօր քաղաքական բեմերի վրա աշխատող բանակ մնե, այդ բանակին զորակցելու եւ ինչու՞ չէ նաեւ այդ բանակին մաս կազմելու ծևը յուրաքանչյուր ամերիկահայի տելեթոնին նվիրել է, որովհետեւ այդ մեգը ինչպես ասվեցավ ինձի համար ասկային բարդականություն է, եւ տելեթոնին նվիրելով մաս կգազմեն հայտարի բանակին։ Շնորհակալություն հարգելի ներս այսօրվա հետաքրքիր զրույցի համար, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս այսօրվա հաղթանակի համար։ Բարք ու պատիվ բոլոր այն հաջորդիներին, այն վրիժարու բազուկներին, որոնք որ հաղթանակ բերեցին մեր աշխարհ, իդեմս Արցախի, եւ բարք ու պատիվ մեր հայդատի բոլոր մարտիկներին, եւ այսօր ովքեր որ կանգնած են ուրեմն քաղաքական դաշտում առաջին գծի վրա, պետք է զորավի կանգնանք, պետք է տեր կանգնանք, պետք է առաջնորդ հնարություն ունենք, որպես առաջնորդ են եւ բարգավաճի մեր ազգը, եւ այստեղ եւ ինչու՞ չէ նաեւ վաղը հայրենիքում։ Մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից նույն ժամին, ցտեսություն։